Ինչ խոհերով եք այսօր եռաբլուրում? Որսի մեկնաբանությամբ չեն ցանկանում տանք սկորվ այդ կապակց։ Ինչ խոհեր ունեք, ինչ մտքեր ունեք? Որևիցե մեկնաբանություն խնդրում եմ ձեզ այսօր, որևիցե մեկնաբանություն չեն ցանկանում տանք։ Եթե առանձին հարցազրույց եք ուզում, խնդրեմ սիրով կպատասխանենք, բայց այսօր որևիցե մեկնաբանություն պետք չէ։ Ինչու, ինչով է պայմանավորված? Որտեվ մեծ ցավով եկել ենք սկալու մեր նահատակների շիմին։ Իսկ դուք այստեղ ցավ նկատում եք? Իսկ դուք չեք նկատում այս ողջունումները վարչապետին, այսքանով այսքանով ձեր գործընկերները ողջունում են ձեռքերով։ Ես խնդրում եմ, այսքանով դուք համարում եք ցավ։ Այսքանով վերջացնում եք, շնորհակալություն ձեզ։ Ես չեմ պատրաստվում ձեր հարցին, ես չեմ պատրաստվում ձեր հարցին։ Դուք այսօր սուղ տեսակ այստեղ որպես պաշտոնյա։ Ես չեմ պատրաստվում ձեր հարցին պատասխանել, այսքանով շնորհակալություն։ Պարոն Սանոսյան, դուք տեսել եք այստեղ սուղ։ Տեսել եմ ներողություն։ Իսկ ինչպես եք վերաբերվում այդ ողջունումներին, երբ ձեր գործընկերները այսպես ձեռքով ողջունում են աջակիցներին, դա սուք է։ Ներողություն եմ խնդրում, յուրաքանչյուրը յուրովի սկում է, բայց կարծում եմ բոլորս տեսնում եք սուք։ Ինչ խոհերով եք դուք այստեղ? Ներողություն եմ խնդրում։ Դուք ողջունում եք այն, ինչ որ կատարվում է այստեղ ձեր… Չեք պատրաստվում պատասխանել։ Ներողություն եմ խնդրում, սկողորը խնդրում եմ հարցազրույց չենք տալիս, լավ։